çalıştığınız burada. Yes. Ահա իսկ կոկնես ես որովհետև նես բարդ հարցերին տալու իսկ կարող չպատասխանա դու պատասխանես լեոնի դե իմ այցելությունը բացատրվում է նրանով որ ես առաջին օրվանից կարևորել եմ այս շտաբի գործունեությունը չթաքցնենք կազմված այնպիսի ուժերից որոնք քաղաքական տարբեր ճամբարներում են եղել 10 տարի, 15-20 տարի ոմանց հետ։ Բայց եկել է մի պահ, երբ նույնիսկ այս անդիմախոս ուժերը հասկացել են, որ այլևս անհնար է այսպես շարունակել։ Եվ եթե երկիրը չգտնի արդար օրինական ընտրություններ անցկացնելու ճանապարհը, չգտնի այն վիճակը, որ ժողովուրդը վերջապես վստահի ընտրություններին, ես գտնում եմ բոլոր ուժերն առաջին հերթին այս միասնական շտաբում են գրկված, հենց սրանով են շահագրգռված, արդեն գիտեք ինչ, մեր հարցը չի, դաշնակության հարցը չի, բարգավաճի հարցը չի, սա երկրի հարցն է, այս երկրի պատվի հարցն է, մենք ինչու պիտի լինենք աշխարհի ամենաարհամարված երկրների շարքում, բոլոր ցուցանիշներով, բոլոր, եւ մամուլի ազատության, եւ կոռուպցիայի, եւ կրթության արդեն մակարդակով, եւ սոցիալական վիճակով, չքավորության, ամոթ է, եւ այս ամբողջի պատճառը հենց ընդամենը շատ պարզ բան է, որ իշխանությունները չեն ձևավորվում ժողովրդի կողմից։ Ես մի փոքր ուզում էի լավատես լինել այս ընտրությունների նկատմամբ, նկատի ունենալով այս քաղաքական ուժերի նոր մոտեցումները, բայց ցավոք առավոտվանից ընտրությունների ընթացքը ինձ բերում է այն համոզման, որ ճիշտ էր իմ այն պնդումը, որ ես բազմիցս ասել եմ, ցավոք Հայաստանում յուրաքանչյուր հաջորդ ընտրություն ավելի վատ է լինում, քան նախորդ ընտրությունը։ Առայժմ, եթե չգիտեմ ինչ որ բան չփոխվի մինչև ժամը 8-ը, սա բերում է իմ համոզման ամրապնդմանը։ Ես բարձր եմ գնահատել այս շտաբի ստեղծումը ոչ միայն որպես փաստ, այլ նաև որպես հետևանքներ ունեցող մի գործունեություն, որը արտահայտվեց նաև այդ միասնական շտաբի ուժերի համատեղ հայցով սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը գիտեք երեք ըստ էության մերժեց մեր հայցը, բայց համենայն դեպս մի քայլ կատարվեց, որ գոնե այդ ստորագրված տրացուցակները այլևս գոնե դատարանների համար գաղտնիք չեն մնալու։ Սա մի քայլ է եւ մի դուրել է բացում, եթե չգիտեմ մեր հանձնաժողովների անդամները կարողանան համատեղ հայցեր ներկայացնել, դուրը բացում, նույնիսկ արդեն առանց չափազանցության ամբողջ ընտրացուցակները բացել։ Մի ահավոր բան կատարվեց այսօր, որ մի վերջին բաններ մնացել, ինչ ասեմ, միջոցը կրկնակվիարկություններ թույլ չտալու, բայց այս ջնջվող դրոշմակներիքները դա էլ վերացրեցին, որոնք էին այն միջոցները, որոնք թույլ չէին տա կրկնակվիարկություն կամ բացակաների փոխարեն քվիարկություն։ Մեկ այդ բացակաների անունները ցանկիցանելն էր, որ չարվեց, երկրորդը ստորագրված ընտրացուցակները հրապարակելը, որ չարվեց, երրորդը թանակոտում նեմատների, որ չի արվում, այս մեկն էր մնացել, այս մեկն էլ այսօր ոչնչացրին։ Դե դուք արդեն ձեր եզրակացություններն արեք այս իշխանությունների եւ նրանց հավատալու, որ կարող են փոխվել այդ ամենի մասին։ Ցավ է ինձ համար, ասում եմ, գիտեք ինչ, կարող են զորբայությամբ ընտրակերտիկներով նորից պահպանել իրենց իշխանությունը, հետո ում հաշվին են պահպանում այդ իշխանությունը, ում նկատմամբ են հաղթանակ տանում, մեր նկատմամբ, դաշնակության նկատմամբ, բարգավաճի նկատմամբ, ընդդիմադիր մյուս կուսակցությունների նկատմամբ, ոչ,
Այդ հաղթանակը նրանք տանում են այս ժողովրդի նկատմամբ, այս երկրի նկատմամբ։ Ես չեմ ուզում շարունակել, ես մանրամասներին ասում եմ, շատ տեղյակել չեմ, գիտեմ շտաբը աշխատում է այսօր էլ, հիմա անթատ թարմացվում են բոլոր ընտրախախտումների վերաբերյալ նյութերը, որոնք հրապարակվում են կայքերում, սրանք կդառնա մի ամբողջ կատալոգ, ցավոք, ես կուզեի, որ դա շատ քիչ լիներ, բայց ցավոք, ես կարծում եմ մինչև ժամը 8-ը դա մի ահավոր մեծ հատոր կարող է դառնալ։ Եթե չգիտեմ, մանրամասներ կան, իմ կոլեգաները այդ մանրամասներին ավելի ծանոթ են, և Լևոն Զուրաբյանը և Արթան Օսկանյանը, չգիտեմ, թե դուք առիթ ունեցել եք արդեն լրագրողներին, դե խնդրեմ, դա ավելի լավ կլինի, եթե, հա, շատ լավ, Լևոնը կարող է ներկայացնել կոնկրետ այնպիսի փաստեր, որոնք մեր կոնգրեսի շտաբեն ներկայացվել։ Առավոտ շուտ Բարքաճ Հայաստան քաղաքացիությունը առաջինն էր, որ ահազանգեց գնիկների, ուրեմն օքսիդացմանը, որին շատ արագ հակաթարց պատասխան եղավ իշխող ուսակցության կողմից, շատ վիրավորական, արհամարական։ Ուղղակի ասեմ, ես քվեարկել եմ ժամը 12-ին, ոչ թե առավոտ 9-ին, 12-ին գրողների միության տանը այս անձնակրով, եթե պատրաստ եմ ձեզ հետ կիսել, դուք բացեք նայեք, եթե գտնեք իմ գնիկը։ Ուղղակի անհետացել է, ժամը 12-ին։ Կարո՞ղ չես մասնակցել ընդ։ Դրա ապացույցը կա, պարոն նախագահ, այնտեղ մամուլ գար, նկարել են, ստորագրությունս այնտեղ է, այս անձնակրով անհետացել է, ժամը 12-ին։ Այնպես որ դերևս այս գերձարարությունը նույնպես չի վերացել, պարզ է, որ ամբողջ օրվա ընթացքում շարունակվել է և շարունակվում է։ Նաև Բարքաճ Հայաստան քաղաքացիությունը ահազանգ ուներ նաև այլ տեղերից, կոնկրետ այս հարցի կապակցությամբ, որի մասին ես Գենտրոն հեռուստաալիքով հայտարարություն եմ արել մի քանի ժամ առաջ։ Բնականաբար ընդհանուր շտաբը շարունակի իր հայտարարությունները կոնկրետ խախտումների հետ կապված, այնպես որ սպասեք մեր հաջորդ հայտարարությանը, և այս կանով ես կբավարարվեմ։ Շնորհակալություն։ Գուցե անելու ենք այն, ինչպես արվել են բոլոր ընտրություններից հետո, իսկին բոլոր օրինական միջոցներով բողոքարկել բոլոր խախտումները, թե որքան դա մեզ կհաջողվի, առաջ քիչ է հաջողվել, որովհետև ընդդիմադիր ուժերը առանձին են գործել, և նրանց բողոքները չեն ստացել մյուս ընդդիմադիրների վստահված անձանց աջակցությունը։ Այստեղ Զուրաբյանը մի բան ասաց, որ հանձնաժողովների նախագահները չեն արձանագրում բողոքները, սա պատահական բան չէ, սա այն է, որ դրանից հետո փակվում են նաև մեզ համար դատական կարգով այս խախտումների հարցը բարձրացնելու, որովհետև դատարանը ասվում է, եթե արձանագրված չէ, նա այդ գործը չի ընդունում, այդ բողոքը չի ընդունում։ Այնպես լավ շղթայական այնպիսի մեխանիզմ են ստեղծել, հետո նախորդ անգամ ես դիտորդները ասում են, գիտեք ինչ, այդքան ասում եք կեղծվել են և այլն և այլն, բայց ընդամենը մի 8-10 բողոք է ասել դատարան, հա ասում ենք, իհարկե, ինչու, որովհետև մենք մեր հազարավոր բողոքները չեն արձանագրվել, եթե չի արձանագրվում Մատյանում, դատարան չի ընդունում այդ գործերը, հիմա նույն բանն են ուզում կիրառել, հիմա վստահ եմ մեր ուժը մի քիչ ավելի գոնե եռապատկվել է միասնական շտաբի գործընկերների շնորհիվ, և եթե մենք համատեղ գործենք, մենք պիտի բոլոր օրինական միջոցներով, ինչպես ասացի քիչ առաջ, նաև կա շանս, որ անգամ ընտրացուցակները բացվեն գոնե դատարանների համար, այդ դեպքում դրանք ըստ էության կհրապարակայնացվեն, որովհետև դա կողմերը պետք է ծանոթանան։ Բոլոր օրինական միջոցներ ինչ է նշանակում։ Ցնցումը ինչ է, դուք բացատրեք ցնցումը ինչ է, ես հասկանում եմ։ Ինչ, ինչպես, այդ հարցը պիտի դուք իշխանություններին տաք, մենք արել ենք հանրահավաքներ, խաղաղ հանրահավաքներ օրենքներին և սահմանադրությանը համապատասխան, բացարձակապես, և դա ես չեմ ասում, անգամ ամսի փետրվարի 29-ին կա Ամերիկայի Միացյալ Նահանգների հավատարմատարի հայտարարությունը, և կա ԵՀԱԿ-ի ԺՄԻԿ-ի ղեկավարի Արենսի հայտարարությունը, որ մինչև ամսի 29-ը բոլոր ցույցերը եղել են խաղաղ,
ոչ մի օրենք չի խախտվել, այդ վերջին օրը, հենց դրա հաջորդ օրը ցնցում արեցին, ցնցումը արեց իշխանությունը, այդ ուստի այդ հարցը դուք կտակ իշխանությանը։ Եկեք անցյալի մասին չխոսենք, ներկայի եւ ապագայի։ Դրանք էլ են գրանցվել եւ դրանք էլ հարուստացվում, թե միայն ՀՀԿ-ի կողմից։ Իրեք, բոլոր այն ընդրագեղձիկները, որը մեր շտաբի մասնագից Բնական է, որ ԲՀԿ-ն այսօր Իշխող Բուսակցության հիմնական մրցակիցներից մեկն է եւ Իշխող Բուսակցությունը ամեն ինչ փորձելու է անել, որ այդ մրցակցությունում բոլոր հնարավոր միջոցներով հաղթի եւ այն ինչ որ տեսնում ենք այսօր պաստորեն դրա արդարացումն է եւ դրա վկայությունը Հենց այդ ՀՀԿ-ի ու ՀՀԿ-ի հակամարտությունը ինչով կբացվի։ Ես ասացի, որ դա ՀՀԿ-ի համակիմն է։ Այո, շտաբ ամբողջ օրը, իհարկե, գիտեք, զանգերը շատ են։ Ուզում եք ես բացատրեմ։ Խախտումները շատ են, ուղղակի ասում եք, ներողություն, ասում եք ՀՀԿ-ի եւ ՀՀԿ-ի հակասությունը ինչով բացատրել։ Շատ պարզ, ՀՀԿ-ն սովոր էր, որ ՀՀԿ-ն պետք է լինի իր կրտսեր գործընկերը։ Հիմա ՀՀԿ-ն այնպես ուժ է դարձել, որ ասում է ես անկախ ուժ եմ եւ հիմա ուզում եմ իմ անկախ քաղաքականությունը վարել եւ իմ արժանի տեղն զբաղեցնել խորհրդարանում։ Դա դուր է գալիս ՀՀԿ-ին։ ՀՀԿ-ն ուրիշ հարաբերություն չի ճանաչում։ ՀՀԿ-ն գործընկերություն չի ճանաչում։ ՀՀԿ-ն գործընկեր ճանաչում է միայն տիրոջ եւ հպատակի հարաբերություն, ուրիշ ոչինչ։ Սա իմ կարծիքն է, չգիտեմ, Օսկարյանը կհամաձայնի թե ոչ, սա է տարբերությունը։ ՕԵԿ-ի դեպքում չկա այդ հանգամանքը, որովհետև ՕԵԿ-ը եղել է հպատակ, շարունակում է մնալ եւ դեռ ձգտում է հավերժ դառնալ այդ հպատակը։ Ովքեր օրենքը խախտում են, թող պատժվեն։ Դա կլինի կոնգրեսից, բարգավաճից, դաշնակցությունից, բայց դուք էլ պետք է հետևեք, որ հավասարապես պատժվեն նաեւ բոլոր նրանք հանրապետականներից, ովքեր այդ օրենքները խախտում են։ Ես համաձայն եմ, թող պատժվեն, եթե օրենք է, թող տարածվի բոլորի վրա։ Այլապես սելեկտիվ պատիժը մենք շատ լավ գիտենք դա ինչ է նշանակում։ Առայժմ, քանի որ ոչ մի հանրապետական, երբ որ բոլորը գիտեք հանրապետականը ինչքան ընտրակաշարք է բաժանվել, բայց ոչ մեկին չեմ բռնել, ոչ մեկին չեմ պատժել, հանկարծ մի դեպք եք գտել բարգավաճի, չգիտեմ, կարող եք կոնգրեսից էլ գտնել, կարող չգիտեմ որտեղ, դաշնակցությունից էլ գտնել։ Եվ դա սարքել սա ինչ որ ուրիշի աչքի ասեղ, երբ որ ձեր աչքերում գերան է, չի կարելի այդպես վարվել։ Ես համաձայն եմ, օրենքը պետք է կիրառվի հավասար բոլորի նկատմամբ, այլ ոչ թե սելեկտիվ։ Պարոն նախագահ նշեց, որ այժմ դիմադրի ուժը միասին են գործում փոխարկելը։ Հիմա ուզում եմ ճշտել, ՊԿ-ի դիտողությունը հետագա գործողություն։ Դուք ձեզ դնում եք ընդդիմադիր դաշտում, որպես պարոն նախագահ նշեց, որ ընդդիմադիրն է միասին են այս անգամ գործելու, թե ՊԿ-ն շարունակելու է կոալիցիոն դաշտում գործել։ Դուք հիմա որտեղ ձեզ տեսնում։ Այդ վրա հստակ շատ վերջացնում, թե վաղը միշտ են ընդդիմության արդյունքներ, դիտեն բոլորը հասկանում են, որ պետք է լինելու կողմը շոր, կամ ես դաշտ, կամ իշխանական դաշտ, որտեղ դնում իրեն բարձր։ Այդ ամեն ինչ սևս սպիտակով, ամեն ինչ սևս սպիտակով մի դարկեք ամբողջ ընդրաշավի ընթացքում, եթե նկատել եք, մենք հստակ ասել ենք, ես հատկապես, որ Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը այլընտրանք է Իշխող Կուսակցության։ Դա ոնց ուզեք մեկնաբանեք։ Բարը նպատակային է ընդրված, այլընտրանք է։ Մենք համագործակցում ենք եւ Հայաստանի կոնգրեսի եւ դաշնակցության հետ ապահովելու ազատ արտաք ընդրություն։ Կկարողանանք, լավ, չեք կարողանա, արդեն պետք է քաղաքական որոշում կայացվի, թե ինչ է արվելու, լինի դա համատեղ, առանցին, դա արդեն հաջորդ քայլն է։